Բարև ձեզ, մեր այսօրվա խոսակցության թեման վերաբերվելու է ճշմարտության եւ մշակույթի փոխկապակցվածության խնդրին կամ եթե ավելի պարզ ասենք, ճշմարտությունը ինչ դեր է խաղում մշակույթում։ Ինչի է կարևոր ճշմարտությունը եւ ինչ նկատի ունենք ճշմարտության տակ, ապա մշակութային մարդաբանության տեսանկյունից ճշմարիտ են համարվում այն իմաստները կամ ճշմարտությունը այն է, որը հնարավորություն է տալիս տվյալ հանրույթի անդամներին համարժեքորեն, այսինքն adekvatորեն նկարագրել իրականությունը։ Ինչի համար է սա կարևոր։ Սա առանցքային կարևորություն ունեցող բան է հասարակության եւ նրա անդամների համար, որովհետեւ եթե մարդը գտնում եմ մի մշակույթում, որտեղ որ այնպիսի իմաստներ են անընդհատ գերակշռում, հա, եւ տրվում են մարդկանց մտածել այդ իմաստների միջոցով իրականությունը նկարագրելու, որտեղ իմաստները իրականություն նկարագրելու համար են, չէ՞։ Եվ եթե համարժեք չի իրականության նկարագրությունը, ապա մարդիկ եւ տվյալ հանրույթը կարող է գնալ իրականության ոչ համարժեք գործողությունների։ Այսինքն անի սխալ գործողություններ, ինչը որ հակասում է մշակույթի բունեությանը, այսինքն մենք նախորդ մեր բանախոսության ժամանակ ասացինք, որ մշակույթի գլխավոր խնդիրներից մեկը դա վերարտադրության ապահովումն է։ Ֆիզիկական մակարդակում, կենսաբանական, այսինքն դեմոգրաֆիկ եւ մշակութային ինքնության մակարդակում։ Հիմա որովհետեւ պարզ լինի, թե ինչի մասին է խոսքը, երբ որ մենք ասում ենք, երբ որ խոսում ենք ճշմարտության դերին մշակույթում, հա, ճշմարիտ համարվող իմաստների դերին, եւ այս adekvatության, հա, աշխարհը adekvat համարժեք նկարագրելուն, բերեմ օրինակ, որը որ կարծեմ ես գիտեմ, որ դա իրական դեպք է եղել, ամենայն դեպս, բայց շատ վառ օրինակ է, դրա համար եմ ես սա սիրում բերել 1960-ականների վերջերին, 70-ականներին, երբ որ հիպիզմը ծագեց եւ այդ մշակութային հեղափոխության շրջաններ արևմուտքում եւ կար երիտասարդության այդպիսի մի խումբ, որը որ ավելի պացիֆիստ էր, սերը իրենց հիմնական գաղափարներ, լոզունգներ, դրանով էին առաջնորդվում, իրանց մոտ ինչ որ մի խումբ առաջացավ, որը որ պնդում էր, որ մարդիկ իրենք շատ չար են նկարագրում ընդհանրապես կենդանիներին եւ հատկապես գիշատիչներին եւ իրենք խոսում էին առյուծների մասին եւ ասում էին, որ առյուծներին մարդիկ նկարագրում են որպես վայրի գիշատիչ, իրականում իրանց բնույթը այդքան էլ վայրի չի եւ դա մարդու նկարագրությունն է։ Այսինքն տեսեք, իրանք խոսում են կասկածի տակ են դնում ճշմարտությունը, ասենք իրականություն նկարագրելու այդ բովանդակության ճշմարտացիությունը եւ որպես իրենք ապացուցեն, որ այդ ճշմարիտ չի, վեր են կենում գնում են Աֆրիկա, ինչ որ մի խմբով, գնում են որ առյուծներին, ցույց տան որ առյուծների հետ, եթե դու սեր ես ցույց տալիս, իրանք քեզ չեն հոշոտի։ Բայց ցավոք սրտի իրանք հոշոտում են։ Հիմա այս օրինակը շատ տիպիկ է ինչի համար, որ ցույց է տալիս, որ եթե դու իրականություն չես նկարագրում համարժեքորեն, ճշմարտացիորեն, այսինքն համարժեքություն, ճշմարտացիությունը գալիս է հենց այդ համարժեքությունից, հա, մշակույթում, ապա դու կարող ես գնալ սխալ գործողությունների, հա, եւ այդ գործողությունը կարող է ճակատագրական լինել քո համար։ Եվ այս առումով նաեւ ասենք մենք կարող ենք հենց մեր կյանքից էլ շատ օրինակներ բերել, մեր հայկական իրականությունից էլ բերել օրինակներ, օրինակ պատերազմից հետո շատ տարածված այդ խոսակցություն, չէ, այդ միֆերի մասին, թե մենք ինչպես էինք միֆականացրել մեր ինքներս մեր նկարագրությունը, ինչպես էինք մեր թշնամուն նաև այտենց շատ ստորացված ձևով թույլ նկարագրում որպես թույլիկներ, չէ, այդ գիլդիմների, մուլտիկների միջոցով, այսինքն մենք իրականություն նկարագրել ենք ոչ համարժեքորեն, ինչի հետևանքում մենք չենք արել adekvat ճիշտ գործողություններ, այսինքն մենք կարող էինք ավելի համարժեք նկարագրելու դեպքում մեր թշնամուն, մենք կարող էինք տանք ինքներս մեր
կազմակերպվածությունը այլ կերպ կազմակերպել, մեր պաշտպաննակությունը եւ երկրորդը պատերազմը այլ կերպ վարել եւ վերջին հաշվով պատրաստվել այդ պատերազմին այլ կերպ եւ պարտություն չկրել։ Սա տարածված խոսակցություն է եւ ես ուզեցի բերել այս օրինակը, որովհետեւ մենք հասկանանք այդ խնդիրը ճշմարտության կարեւորությունը մշակույթում եւ ճշմարտացիության կարեւորությունը եւ համարժեքության կարեւորությունը մշակույթում ճշմարտության կոնցեպցիայի, այսինքն բանաձևի փոփոխությունը ինքը բերել է ընդհանրապես մարդկության պատմության ընթացքում էպոխալ փոփոխության։ Ընդհանրապես գոյություն ունի ճշմարտության առանձնացվում են ճշմարտության մշակութաբանական տեսանկյունից կարելի առանձնացնել ճշմարտության մի քանի հիմնական, այսպես ասած, բանաձևեր, հա, մոտեցումներ։ Առաջին մոտեցումը պայմանականորեն կարող ենք անվանել իրեն մինչ մոդեռն կամ մինչ արդիական մոտեցում, ճշմարտության բանաձև կամ մոտեցում, ինչի մասին է խոսքը, այս մոտեցման համաձայն ցանկացած իրավիճակի, ցանկացած երևույթի համար կա մեկ ճշմարտություն։ Երկրորդ կարևոր բաղադրիչը այս բանաձևի այն է, որ ճշմարտությունը մարդկային չէ, այսինքն մարդը չի հորինում ճշմարտությունը, այլ ճշմարտությունը տրված է ի վերուստ, հա, վեր մարդկային գերբնական ծագում ունի, հա, ոնց որ ասենք օրինակ Պլատոնը ժամանակին չէ հունական փիլիսոփայության մեջ գտնում էր, որ այդ բոլոր իդեաներ եւ ֆորմաները դրանք երկնքում են, ոչ թե մարդիկ են դրանք հորինում, այլ դրանք տրվում են մարդկանց, չէ, այդ վեր մարդկային գերբնական այդ ծագում ունեն։ Նաև սա փիլիսոփայության մեջ է, բայց սովորական մշակութային միջավայրերում, ասենք մարդկային, որտեղ օրինակ փիլիսոփաներ չեն եղել, բայց մարդիկ խնդիր են ունեցել այս բանաձևելու ճշմարտություն եւ այդ տիպի մշակույթներում հենց ճշմարտությունները ունեն վեր մարդկային աստվածային ծագում եւ այդ բանաձևի երրորդ կարևոր բաղադրիչը դա այն է, որ մարդը չի կարող փոխել ճշմարտությունները։ Այս բանաձևը շատ երկար ժամանակ, միգուցե ամենաերկար կյանք ունեցող բանաձևումն է եղել մշակույթի կոնտեքստում ճշմարտության, որը գործել է մարդկության, ասենք մի քանի 100,000 ամյակներ, հա, միգուցե եթե մարդկությունը միլիոնից ավել է, ինչ որ այսօրվա, ասենք, գիտությունը փորձում է ապացուցել, հա, Homo sapiens տեսակից առաջ այլ տեսակներ եղել, որոնք որ էլի ունեցել են բանականություն եւ ստեղծել են մշակույթ, ապա այս կոնցեպցիան շատ ավելի, այսպես ասած, հին է ու երկար։ Երկրորդ մոտեցումը ես թվարկեմ մոտեցում եւ կարճ նկարագրեմ, հետո կփորձենք իրենց այսպես իրար հետ համեմատելով, նկարագրելով մի փոքր քննարկել։ Երկրորդ մոտեցումը դա ավելի ուշ շրջանում մարդկային պատմության եւ մշակույթի ալյուր շրջանում ձևավորված մոտեցում է, դա պայմանականորեն կարող ենք անվանել մոդեռնի, արդիականության շրջան, բայց պետք է նշեմ, որ այս մոդեռն կամ արդիականություն բառը կապ չունի արվեստում մոդեռնի տերմինի հետ, եզրույթի հետ, սա ավելի լայն մշակութաբանական կոնտեքստի համատեքստի համար ենք մենք կիրառում։ Ժամանակաշրջանային առումով այս մոտեցումը ծագել է, ձևավորվել է մոտավորապես, այսպես ասած, վերածննդի այդ բանի ռեֆորմացիայի եւ բանի լուսավորչականության այս դարերի ընթացքում, այսինքն մոտավորապես եթե ժամանակագրորեն վերցնենք, մոտավորապես 14-15-րդ դարերից սկսած ինքը սկսել է ասունանալ եւ սկսել է մոտավորապես իր վերջը 20-րդ դարում է տեղ ունեցել, որ հետո անցում է կատարել մեկ այլ բանաձևման։ Ինչի մասին է խոսքը։ Ճշմարտությունը ինքը ոչ թե մեկն է, ինչպես նախորդ բանաձևում, ինչ մոդեռնում, այլ գերակա։ Այսինքն կա գերակա ճշմարտություն, բայց կա նաև լուսանցքային, մարգինալ ճշմարտություններ, հա։ Երկրորդ կարևոր փոփոխությունը, որը որ նախորդի համեմատ տեղի ունենում այս բանաձևի մեջ, այս մոտեցման մեջ, դա այն է, որ ճշմարտությունը ոչ թե աստվածային ծագում ունի ու վերմարտկային, այլ ճշմարտությունը մարդկային ծագումն է, այսինքն մարդիկ են սահմանում ճշմարտությունները։ Եվ երրորդ կարևոր բաղադրիչը այս մոտեցման դա այն է, որ ճշմարտությունը կարող է փոփոխվել մարդու
կողմից։ Այսինքն ճշմարտություն նաև փոփոխելի է։ Մինչև երրորդ մոտեցում բերել մի փոքր այսպես այս խնդրի մասին մի փոքր խոսենք, որպեսզի ավելի པարզ լինի, པարզաբանում տանք։ Այստեղ ամենաշատ կարևոր པարզաբանում ունեցող հատվածը միգուցե այդ երկրորդ բաղադրիչն է, որ ճշմարտությունը լինում է ոչ թե մեկը, այլ լինում է գերակա եւ կան նաեւ մարգինալ ճշմարտություններ։ Տեսեք, օրինակ, առաջին տիպում մարգինալ ճշմարտության մասին խոսակցություն անգամ չկար։ Երկրորդ տիպի հայտնում է նոր էլեմենտ, լուսանցքային ճշմարտություններ։ Ինչա դա Իրանից ներկայացնում։ Խոսքը վերաբերում է, որ ճշմարտության այս բանաձևում եւ այն հասարակությունները, որոնք որ սրա կրողն են, առանցքային նշանակությունն է տրվում հենց մարդու կողմից ստեղծված ճշմարտությանը, ճիշտ գաղափարներին, ճիշտ իմաստներին, ճիշտ համարվող իմաստներին, որոնք որ մեծամասնության կողմից համարվում են ճշմարիտ։ Եվ այստեղ մեծամասնության կողմից համարվող ճշմարիտ գաղափարներն են եւ նաեւ ոչ միայն մեծամասնության կողմից, այլ նաեւ այսպես ասած ճշմարտության ձևավորման գործում, ճշմարիտ իմաստների, ճշմարիտ գաղափարների ձևավորման գործում առանցքային դերակատարություն ունեցող էլիտաների, որոնք ոչ սակայն ոչ թե սրբազան էլիտաներ են, ինչպես նախորդում, այլ սովորական մարդկային էլիտաներ են, հա։ Լուսանցքային ճշմարտություններին նույնպես տրվում է կյանքի իրավունք։ Այսինքն, եթե օրինակ որևէ մեկը պնդում է, որ տիեզերքը սահմանափակ է եւ դա երկար ժամանակ, ասենք, հեղինակավոր գիտնականների, ֆիզիկոսների, աստրոֆիզիկոսների կողմից ընդունված կարծիք է, ասենք, գալիս է ինչ որ, բայց կա նաեւ գիտնականների մի խումբ, որոնք որ գտնում են, որ տիեզերքը անընդհատ ընդլայնվող ուրեմն երևույթ է, բայց իրենք առայժմ իրենց այդ բանը թեզը համարվում է անընդունելի, բայց իրենց չեն գնդակահարում այդ թեզը ունենալու համար, չեն դատապարտում, չեն խարույկի վրա վառում, բարձրացնում խարույկը, իրենց տրվում է հնարավորություն իրենց թեզը մրցակցել գլխավոր գերակա համարվող ճշմարտության հետ։ Եվ եթե իրենց ճշմարտությունը, ասենք, թեզը իրենց համար, այդ փոքր խմբի համար ճշմարիտ համարվող կամ թեկուզ մի մարդու համար ճշմարիտ համարվող այդ թեզը կարում է մրցակցության մեջ ավելի համոզիչ լինել, ավելի փաստարկներ է բերում, ապացուցողական հիմք, վկայություններ տարբեր տեսակի, տվյալներ է բերում բավականին շատ, հա, ինչ որ մի պահ հետո այդ ճշմարտությունը կարող է ինքը դառնալ գերակա ճշմարտություն եւ լուսանցք մղել մինչև այդ գերակա համարվող ճշմարտությունը։ Տեսեք, ինչի է շատ կարևոր եւ հեղափոխական է երևույթը, որտեղ եթե առաջին մոտեցման դեպքում ճշմարտությունը միակն է եւ անփոփոխելի, ապա այստեղ, բայց դա չէ նշանակում, որ չեն ծնվում մարդիկ, ովքեր որ չեն ունենում կասկած գործող ճշմարտության հետ կապված կամ այլ կարծիք, բայց ամբողջ խնդիրը այն է, որ առաջին մոտեցման դեպքում ցանկացած նոր կարծիք ունեցող մարդուն ֆիզիկապես վերացնում են կամ մեկուսացնում են այնպես, որ ինքը ֆիզիկապես վերանա, եթե ինքը չի ընդունում իր սխալականությունը։ Ասենք օրինակ հենց այս երկու մոտեցումների բախումը շատ լավ կերպով օրինակը շատ լավ կերպով երևում է միգուցե դպրոցական տարիներից մեզ բոլորին հայտնի այդ Գալիլեյի Նիկոլայոս Կոպեռնիկոսի կամ ասենք Ջորդանո Բրունոյի, որին վառեցին կրակի համար, որը Կոպեռնիկոսի հետևորդներից էր, չէ, իրենց տարբերվող գաղափարների համար, ինչու՞մն էր ինչի իրենց Գալիլեին համարյա մի կերպ փրկվեց մայից, բայց տեսեք ինքը մինչև կյանքի վերջ տնային կալանքում անցկացրեց, որպեսզի ինքը չկարողանա իր ճշմարտ տիեզերքի մասին պատկերացումները, իր գիտական պատկերացումները հանրայնացնել, դրա համար տնային կալանքի էին ենթարկել եւ արգելել էին հանրային ելույթներ ունենալ, հա։ Ինչու՞մն է այդ ամբողջ խնդիրը, այն որ
մինչ մոդեռն, հա, այս բանում ճշմարտության կոնցեպտի համաձայն գերակայող, ոչ թե գերակայող, այլ միակ ճշմարտությունը տիեզերքի, որը պաշտպանում է եկեղեցին, դա այն է, որ տիեզերքը երկրակենտրոն է։ Եվ մնացած բոլոր մոլորակները, այդ թվում նաև արեգակը, որը համարվում է մոլորակ, ըստ այդ պատկերացման, պտտվում են երկրագնդի շուրջ։ Եվ այդ տեսությունը համարվում է միակ ճշմարտությունը, եւ դա համարվում է ոչ մարդկային, այսպես ասած, գերմարդկային, վերմարդկային ճշմարտություն, որը տրվել է մարդկանց եւ որևէ մի սովորական մահկանացու իրավունք չուներ այդ ճշմարտությունը փոխելու։ Այստեղ մի հատ նրբություն կա այդ մոտեցման մինչ մոդեռն այս համակարգի մեջ ճշմարտության կոնցեպտում, որ ճշմարտությունը փոփոխելու իրավունք ոչ ոք չուներ, բայց ճշմարտության մեկնաբանելու իրավունք կարողին մարդիկ, ովքեր որ ունեին, եւ այդ ճշմարտությունը մեկնաբանելու իրավունք ունեցող մարդկանց, ասենք օրինակ քրիստոնեության մեջ տրվում էր սրբի կարգավիճակ։ Հա, եւ եթե դու ունեիր սրբի կարգավիճակ, արդեն դու կարող էիր գոյություն ունեցող ճշմարտությունը մեկնաբանել կամ դրա մեկնաբանությունը մեկնաբանել, բայց դու դա փոխել չէիր կարող։ Եվ այստեղ շատ հետաքրքիր է, որ այս համակարգում փոփոխությունները շատ դանդաղ էին տեղի ունենում, եւ որպեսզի տեղի ունենային փոփոխություններ, երբեմն մարդիկ նաև խորամանկությունների էին դիմում, իրենց ճշմարտություն եւ իրենց կարծիքը որպես ճշմարտություն ներկայացնելու համար, ալտերնատիվ այլընտրանքային կարծիք եւ ճշմարտություն ներկայացնելու համար իրենք հղում էին կատարում, թե իբր դա իրենց եկել է Աստծուց, սրբից։ Հա, ասենք օրինակ դրա փայլուն օրինակներից մեկը վերաբերվում է օրինակ մեր միջավայրից բերեմ օրինակ Տաթևի վանքի շինարարությանը, գլխավոր եկեղեցու շինարարությանը, երբ որ Շաղատից ժամանակին Սյունիքի բանը հոգևոր կենտրոնը գտնվել է Շաղատ մայրաքաղաքում, Սյունիքի մայրաքաղաքն էլ հիմա Շաղատը փոքրիկ գյուղ է, այդ բնակավայրի Միջնադարյան մոտակայքում է գտնվում այդ գյուղը, երբ որ տեղափոխվում է Տաթևի վանք, այնտեղ ըստ ավանդության, ըստ պատմության, կարծեմ Ստեփանոս Օրբելյանն է այդ պատմությունը պատմում, հիմա լավ չեմ հիշում, բայց կարծեմ թե իր մոտ է դա, Սյունիքի մետրոպոլիտ եղած, ասենք հայտնի մեր պատմիչ, Սյունիքի պատմության մեջ ինքը պատմում որ սկզբում Տաթևի վանքում մի փոքրիկ անշուք այդպես եկեղեցի է լինում, եթե չեմ սխալվում բազիլիկ փոքրիկ եկեղեցի, եւ երբ որ հոգեվոր կենտրոնը իր ծառայությունները աշխուժացնում է եւ այնտեղ շատանում են այցելուները, վանքի հոգեվոր առաջնորդը մտածում է նոր եկեղեցի կառուցելու մասին, բայց քանի որ ինքը իրավունք չուներ քանդելու այդ հին եկեղեցին եւ նորը մեծը կառուցելու, ինքը ինչ է անում։ Մի օր գալիս է, հավաքում է հոգեվորականներին, վանքի ծառայողներին, միաբաններին եւ ասում է, որ իրեն եկել է մի սուրբ տեսիլք, երկնքից իջել է լուսավոր պատկերով Աստված եւ իրեն պատվիրել է, որ այդ եկեղեցին պետք է քանդել եւ դրա տեղում կառուցել գմբեթավոր եւ ինքը նույնիսկ իր այդ տեսիլքի նկարագրության մեջ նկարագրում է եկեղեցու ճարտարապետական այն տեսքը, որը որ այսօր Տաթևի գլխավոր եկեղեցին է, հա? Որ գմբեթավոր եկեղեցի է, մենք գիտենք ճարտարապետական կառույցով նորութային եկեղեցի է բավականի ժամանակաշրջանի համար։ Այդ վկայության դիմաց ոչ ոք չի կարողանում դիմադրի, հա, եւ որոշում է կայացվում կառուցել նոր եկեղեցի։ Նման ձևով նաեւ օրինակ Էշմիածնի Սուրբ Տաճարի կառուցման պատմությունն է, այդտեղ էլ իջնում է բանը Եթե չեմ սխալվում, հրեշտակը իջնում է ոսկե մուրճը ձեռքին, հարվածում է գետնին եւ այնտեղից աղբյուր է բխում եւ այդ աղբյուրի տեղում կառուցվում է եկեղեցին։ Եվ էլի տեսեք հիմնավորումը, որ այդտեղ պետք է եկեղեցի կառուցվի, բերվում է այդ տեսիլքի միջոցով, իսկ տեսիլքը դա սրբազան հաղորդում է վեր աստվածային ուժերի կողմից փոխանցված հաղորդում էր, հա։ Ինչ եմ ես այս օրինակները բերում, որովհետեւ մենք պատկերավոր օրինակների միջոցով կարողանանք հասկանալ, որ այս համակարգում
ճշմարտության մինչ մոդեռն համակարգում իրենք փոփոխությունները տեղի են ունենում միայն եթե սրբազան այսպես ասած միջամտություն կար, սրբազան կարծիքը, տեսանկյունը դա պետքա սուրբ ծագում ունենար, բայց արդեն երբ որ տեղի ունենում այս փոփոխությունը, մոդեռնի աշճանական լուսավորչականությունը, երբ որ սկսում է ուժեղանալ, հա, երբ որ կարևորվում է մարդը նույնպես համարվում է արարչագործական, այսպես ասած, աղբյուր, արարչագործության աղբյուր, այդ ժամանակ կոնցեպցիան բանաձևը փոխվում է, սկզբունքը փոխվում է եւ այդ դեպքում ճանում է այս մրցակցային բանը, բայց որպեսզի լուսանցքային ճշմարտությունը կարողանա ինքը փոխարինել, եթե ինքը ճշմարիտ է, հա, փոխարինել գերակա ճշմարտությանը, այստեղ մի շատ կարևոր բան է պետք, որպեսզի տեղի ունենա։ Պետք է, որպեսզի այդ ճշմարտությունները ունենան մրցակցելու հավասար հնարավորություններ։ Այսինքն ցանկացած մարդու պետք է տրվի իր գաղափարները, իր մտքերը, այսինքն այն ինչ ինքը համարում է ճշմարիտ, դա ապացուցելու հնարավորություն։ Եվ եթե ինքը կարողանում է դա ապացուցել, ապա ինքը կարող է փոխել ճշմարտությունը։ Բայց այստեղ ես էլի ուզում եմ էլի գանք այդ օրինակին, թե ինչպես այս անցման շրջանը ինչպեսի ծանր է եղել, օրինակ տեսեք մենք խոսում էինք Ջորդանո Բրունոյի, Գալիլեի, Կոպեռնիկոսի մասին, թե ինչպես իրենք նոր ճշմարտությունը հակադրեցին հին ճշմարտությանը, եւ այստեղ ինչումն էր այդ բախումը, հենց ինչումն է բախումը նրանում էր, որ նոր ճշմարտությունները դրանք գիտական հիմք ունեցող, այսինքն սկզբունքորեն այլ հիմքի վրա կառուցվող ճշմարտություններ են։ Եթե սրբազան ճշմարտությունները, հա, իրենք աստվածային ծագում ունեն եւ մարդը դրանք որևէ դատողական, բանական մոտեցում չունի, այլ ճանաչողության սկզբունքը բացարձակապես հավատքն է, հա, ապա այստեղ ճանաչողության սկզբունքն է փոխվում։ Մարդը ոչ թե պետք է հավատալու միջոցով ճանաչի, ճշմարտությանը հանգի, այլ մարդը պետք է փորձի միջոցով, տվյալի միջոցով, փաստի միջոցով հանգի դրան։ Այսինքն այստեղ մենք արդեն գործ ունենք այդ գիտելիքահեն, այսինքն այն գիտելիքի, որի աղբյուրը համարվում է ոչ թե երկնային, ասենք, սրբությունները, ասենք, վերմարտկային ուժերը, այլ հենց մարդը ինքը եւ մարդու ձեռք բերած այդ փաստարկները, տվյալները։ Շատ հետաքրքիր է, որ այս փոփոխությունը ինքը առաջացնում է նաեւ մեկ այլ շատ հետաքրքիր փոփոխություն, խոսքը մշակութային դիապազոնի տարապատկերի, այսինքն սպեկտրի ընդլայնումն է։ Ինչի մասին է խոսքը նայեք, եթե անդադ մարդիկ մասնակցում են նոր ճշմարտությունների ձևավորմանը, սկսում են այդ ճշմարտությունները, այսինքն մշակույթը ինքը սկսում է աճել, նրբերանգներ են ի հայտ գալիս։ Եվ այս նրբերանգները, երբ որ ասենք օրինակ տեսեք, սկսում է երաժշտության մեջ այն ժողովրդական միայն երաժշտությունը կամ կրոնական երաժշտությունից բացի ի հայտ են գալիս օրինակ երաժշտություն, որը որ մարդկային աշխարհիկ երաժշտություն է, բայց հայտնվում են ոչ միայն ժողովուրդն է երգում ուզում ասել, այլ հայտնվում են մարդիկ, ովքեր որ մասնագիտանում են կոնկրետ ոլորտներում, այսինքն սկսում է մասնագիտական ընդլայնումը, որը որ մարդկության կյանքում սկսել է դեռ շատ վաղ շրջանում, չէ՞, մենք գիտենք այդ արհեստների առաջացումը եւ այլ, որոնցից էլ հետո քաղաքները առաջացան դրանց շնորհիվ, չէ՞, գյուղից քաղաքը տարբերվեց եւ այլ, այստեղ սկսում են ի հայտ գալ շատ նեղ մասնագիտացումներ եւ այդ նեղ մասնագիտացումները բերում են մշակութային այսպես ասած տարապատկերի ընդլայնման։ Սա շատ հետաքրքիր ինչի համար, որ ինքը ոչ միայն
ազդեցություն ու հետևանքներ է ունենում մշակութային կյանքում, հետո մշակույթը անընդհատ զարգանում է դինամիկ կերպով։ Մենք տեսնում ենք, որ այդ շրջանում անընդհատ նոր ստեղծագործություններ են ի հայտ գալիս տարբեր ոլորտներում։ Մենք տեսնում ենք այդ վերածննդի շրջանի այդ պայթյունը քանդակագործության մեջ, նկարչության մեջ, անընդհատ նոր ոճեր են ի հայտ գալիս, նոր ուղղություններ, որտեղ էլ չկա այն սահմանափակումը, որ մարդը միշտ մի ձևի մեջ պետք է լինի, հա, ասենք մի ձև պետք է մտածի, մի ձև ստեղծագործի, արդեն այս բանը ամեն մի նկարիչ ճիշտ է համարում այս ձևով պատկերել, պատկերի հիմքում դնել, ասենք էմոցիան, ապրումը, թե մի ուրիշ բան, եւ այսպես մենք տենում ենք նկարչության մեջ այդ ճյուղավորումը, ընդլայնումը, ամենտեղ այս ընդլայնումը տեղի անում մշակույթի մեջ։ Շատ հետաքրքիր է, որ սա իր ազդեցությունն է ունենում նաև քաղաքական համակարգի վրա եւ կառավարման համակարգի վրա։ Ինչի՞։ Որտեղ եթե նախկինում էլիտաները իրենք կրթվում էին եւ ստանում էին ամենաբարձր կրթությունն ունեցողներն էին, այսինքն այդ հասարակության մեջ իրենց մշակութային դիապազոնը, ընդգրկումը, այսինքն ամենալայնն էր։ Եվ իրենք կարող էին վերահսկել շնորհիվ դրա, որովհետև մշակութային դիապազոնը չափազանց կարևոր է հենց իշխանության տեսանկյունից, կառավարելու տեսանկյունից։ Եթե հասարակության մեջ կան հատվածներ, ում մշակութային դիապազոնը կառավարողից ավելի մեծ է, ապա ինքը կարող է կորցնի իշխանությունը նրա վրա։ Եվ հենց այս համակարգում տեղի ունենում հենց այդ։ Այսինքն հասարակության մեջ այնքան արագ է մշակույթը սկսում ընդլայնվել, տարապատկերը ընդլայնվել, որ կառավարող էլիտաների մշակութային դիապազոնը չի բավարարում հասարակության մեջ տեղի ունեցող այդ ընդլայնումը, զարգացումը վերահսկելու։ Եվ ինչա տեղի ունենում։ Տեղի ունենում քաղաքական հեղափոխություններ եւ ի հայտ են գալիս նոր տիպի էլիտաներ, այսինքն նոր տիպի էլիտաները դրանք ոչ թե այն ազնվականներն էին, որոնք որ իծնե Աստծո կողմից տրված այսպես գերակա դիրք ունեն եւ նրանք հենց այդ գերակա դիրքի շնորհիվ նաեւ այդ գերակայող ճշմարտությունների կրողներն էին, հա, այլ գալիս են էլիտաներ, որոնք որ պետք է ընտրվեն։ Դրանից բացի նաեւ կառավարման համակարգն է փոխվում, այսինքն կառավարման համակարգում սկսում են չի կարող մեկ կամ մի մարդը, ասենք մի հատ թագավորը կամ ասենք մի քանի պալատականներով իրա այդ հսկայական դիապազոնը վերահսկել, հա։ Դրա համար ձևավորվում են կառավարություններ, որոնք որ ունենում են ճյուղային նախարարություններ։ Այդ նախարարություններում ձևավորվում են բաժիններ եւ այլ։ Մենք տեսնում ենք անընդհատ այդ կառավարման համակարգի դիֆերենցում տրոհում, որպեսզի կարողանա կառավարման համակարգը կարողանա իրականացնել կառավարումը հասարակության, որտեղ հասարակության մշակութային դիապազոնը անընդհատ փոփոխվում է եւ անընդհատ աճում է։ Գնանք նաեւ երրորդ տիպին, սրանից բացի տեղի անում մեկ այլ փոփոխություն, որը որ արդեն բանաձևի ճշմարտության բանաձևելու, հա, փոփոխություն մոդեռն այս պայմանական ենք ասում, այս մոդեռն մոտեցման, արդիական մոտեցման, որտեղ որ ես ինչպես նշեցի, դա ճշմարտության բանաձևը հետևյալն է, որ ճշմարտությունը ստեղծում են մարդիկ, կան գերակա եւ մարգինալ ճշմարտություն, մարդիկ էլ կարող են փոփոխել։ Գալիս է մի պահ, դա 1900-ականներին է, ոմանք դրա սկզբնավորողը համարում են Նիցշեին, ինքը փոփոխություն է մտցնում ճշմարտության մոտեցման մեջ։ Ինքնին ինչն է, որ գերակա եւ լուսանցքային ճշմարտությունների այս գաղափարը փոխարինվում է զուգահեռ ճշմարտությունների գաղափարով։ Այսինքն եթե նախկին մոտեցման մեջ, հա, կամ այդ արդիական մոտեցման մեջ լուսանցքային ճշմարտությունը միշտ համարվում էր, այսպես ասած, ճնշվածը, ոչ կարևորը, արհամարվածը եւ այդ ճշմարտություն կրողները նույնպես իրենց ճաշակով, իրենց պատկերացումներով, ամեն ինչով, հա, իրենց հագնելու ձևով, իրենց, չգիտեմ, մարդկային փոխհարաբերություններ հաստատելու ձևերով, դրանք բոլորը համարվում էին, այսպես ասած, արհամարված ինչ որտեղ ճնշված եւ այլ եւ այլ։ Ապա զուգահեռ ճշմարտությունների այս կոնցեպցիան, որը որ արդեն
հետ մոդեռնի բնորոշ կոնցեպցիան է, այդտեղ ըստ էության շատ բան չի փոխվում, այսինքն այնտեղ էլ ճշմարտությունը մարդկային ծագում ունի եւ ճշմարտությունը փոփոխելի է մարդու կողմից, բայց ճշմարտությունները դրանք նաեւ զուգահեռ պետք է լինեն, ոչ թե գերակա եւ լուսանցքային։ Զուգահեռ ճշմարտությունների գաղափարը բերում է էլի շատ հետաքրքիր փոփոխությունների այն առումով, որ հասարակության մեջ այն հատվածները, ովքեր որ ունեին այդ փոքր դրամասնության կարգավիճակ, իրենք կարողանում են իրենց պատկերացումներով, գաղափարներով, մոտեցումներով, ճաշակով, ոճով կյանքի հավասար հնարավորություն ստանալ հասարակությունում, իսկ դա շատ ավելի է մեծացնում այդ հասարակության մեջ իր ստեղծագործական պոտենցիալը ընդգրկելու հնարավորությունը։ Որտեւ եթե նախկինում այդ լուսանցքային համարվողներից 1000-ից մեկը որ կարող էր ինքը ինչ որ երկար պայքարի արդյունքում ընդունվել լայն հասարակության կողմից, իսկ սովորաբար շատերը իրենց ճշմարտություններով հանդերձ, այսպես ասած, մոռացվում եւ արհամարվում եւ գնում էին, ապա այստեղ տեսնում ենք թե ինչպես է սկսում փոփոխվել հասարակությունը, հենց այդ տարբերությունը ընդունելու քո կողքին քեզանից տարբեր մոտեցում, տարբեր ոչ, տարբեր գաղափար ունեցողի հետ կարողանալ ապրել։ Եվ այս արդեն կոնցեպտի մեջ չափազանց կարևոր նշանակություն է ստանում հանդուրժելու տարբերությունը, տարբեր մտածելը, տարբեր մոտեցումը, հանդուրժելու գաղափարը։ Եվ այդ հանդուրժելը բերում է նաև նրան, որ այստեղ մրցակցությունը, որը որ բնորոշ է այդ գերակա եւ լուսանցքային մոդելին, հա, մրցակցությունը ավելի հաճախ տեղը զիջում է համագործակցությանը, որովհետև այդ տարբեր մոտեցումներ ունեցողները, շատ տարբեր հայացքներ ունեցողները շնորհիվ մեկը մեկին հանդուրժելու հնարավորություն են ունենում նաև համագործակցելու։ Իհարկե, այստեղ կա նաև որոշակի թերություններ, քննադատություններից մեկը վերաբերում է հիմնականում նաև նրան, որ ինչ որ միտեղ առաջանում է նաև որոշակի նիհիլիզմ, այսինքն եթե ծայրահեղացվում է այս ճշմարտությունների, զուգահեռ ճշմարտությունների եւ գերակա ճշմարտություն այդ բանին չլինելու այս մոտեցումը, որոշակի նիհիլիզմ ընդհանրապես ճշմարտություն, արդյոք կա ճշմարտություն թե չէ ընդհանրապես, այսինքն արդյոք իրականությունը հնարավոր է ճշմարտացիորեն նկարագրել, թե իրականությունը նկարագրելի չի ճշմարտացիորեն եւ այդ բոլորը խաբկանք է, հա, մարդու կողմից բանալված խաբկանք է։ Սակայն սա ընդհանրապես այդ մոտեցումներից մեկն է, այդ նիհիլիզմը, պոստմոդեռնի բնորոշ, բայց կա նաեւ այլ մոտեցումներ, հատկապես քննադատական տեսությունը, որը որ ինքը քննադատում է այդ լուսավորչականության շրջանից եկող այդ գերակա ճշմարտություններին, այն իմաստով, որ նաև իր դրական կողմերի հետ միասին մատնանշում է նաև դրա բացասական կողմերը եւ գտնում են այդ ուղղությանը պատկանող մտածողները գտնում են, որ այդ նոր գերակա ճշմարտությունները պետք է փոխարինել եւ այդ դրանց բանը, ասենք, մինչև այդ համարվող ճշմարիտ համարող մոտեցումները պետք է վերանայել, արմատական վերանայում պետք է ունենալ մշակույթի եւ հասարակության ոլորտում, քանի որ իրենք նաև դրա բացասական շատ դրական կողմերի հետ միասին մատնանշում են դրա շատ բացասական կողմերը, որոնցից ասենք օրինակ այդպես ակնառու բացասական դրսևորումները համարվում է ֆաշիզմը, համարվում է ստալինիզմը եւ այլ նման երևույթներ, որոնք որ աշխարհի տարբեր մասերում ի հայտ են գալիս եւ որոնք դառնում են շատ խորը ցնցումների պատճառ եւ մարդկային մեծ ողբերգություններ, ասենք այդ միլիոնավոր բաների, հա, զոհերի պատճառ եւ այլ եւ այլ։ Մի քանի դրվագ կցանկանայի նշել եւ դրանով կփորձենք ամփոփել մշակույթային այս էպոխաների փոփոխությունը եւ ճշմարտության կոնցեպցիայի փոփոխությունը ինքը, երբ որ ճշմարտություն դառնում է նաեւ
մի բան, որը որ մարդկային ծագում կարող է ունենալ, ինքը բերում է նաև շատ հետաքրքիր ձևով տեղեկատվակապերի ինֆոկապերի փոփոխությանը եւ դրանց շրջանառության փոփոխությանը եւ նաեւ կրթության ու մշակույթի ոչ թե արտահայտվենք, ապա զանգվածայնացմանը։ Զանգվածայնացումը ունի ինչ որ առումով խորքային բացասական իմաստ, այսինքն զանգվածայնացումը շատ դեպքերում հասկացվում է, այսպես ասած, համահարթեցում մշակույթի եւ կրթության, այսպես բանը ավելի շուկայնացում, հատկապես զանգվածային մշակույթը, որը որ սկսում է դառնում մի մշակույթ, որը որ արտադրվում է վաճառելու համար, շուկայի համար, բայց դրա հետ միասին նաև տեղի ունենում կրթության զանգվածայնացում եւ եթե ասենք օրինակ նախորդ, այսպես ասած, մշակութային համակարգում կրթություն ունեին էլիտաները միայն, ապա փոփոխված այս մշակութային մոդեռն արդիական մշակութային համակարգում կրթություն ստանում է հասարակության մեծամասնությունը, ինչը նշանակում է, որ այդ հասարակության մեծամասնության կրթություն ստանալը հնարավորություն է տալիս իրեն մասնակցելու իր սեփական կյանքին եւ այն իմաստով, որ ինքը կարող է հնարավորություն է ստանում նաեւ ձևավորել մասնակցել մշակույթի վերաիմաստավորմանը եւ ընդհանրապես հասարակական գործընթացներին եւ քաղաքական գործընթացներին։ Եթե փորձենք այսօրվա մեր բանախոսությունը ամփոփել, որի մի շարք թեզեր մենք դեռ քննարկելու ենք մեր հաջորդ բանախոսությունների ընթացքում, ես հատուկ չանդրադարձա տեղեկատվական կապերի այդ շրջանառության ինչպես փոխվեց այս ճշմարտության կոնցեպցիաների փոփոխությանը զուգահեռ, չանդրադարձա հումանիզմի խնդրին, այդ խնդիրներին մենք դեռ կանդրադառնանք առաջիկա մեր բանախոսությունների ընթացքում, բայց ամփոփելով այսօր ես կցանկանայի մեկ անգամ եւս ճշմարտության եւ մշակույթի ճշմարտության խնդրի եւ ճշմարտության այս բանաձևի եւ մոտեցումների եւ մշակութային տիպի փոփոխության խնդրին մեկ անգամ եւս կարևորել այն խնդիրը, թե ինչպես ճշմարտության բանաձևի փոփոխությունը ինքը բերեց խոշորագույն հեղափոխության եւ միգուցե այդ մարդկության պատմության մեջ տեղի ունեցած ամենամեծ հեղափոխությունը դա եղել է հենց ճշմարտության այս մինչ մոդեռն բանաձևից եւ մոտեցումից անցումը մոդեռն բանաձևին եւ մոտեցմանը, որը որ բերեց մեծագույն, այսպես ասած, մասնակցայնության հասարակության տարբեր խավերի, մասնակցայնության եւ մշակույթի վերարտադրության գործընթացներին եւ նաեւ քաղաքական process-ներին եւ հասարակական գործընթացներին նրանց ներառականության եւ ընդգրկվածության տեսանկյունից, ինչպես նաեւ հասարակական ինստիտուտների փակ տիպից դեպի բաց տիպի եւ ներառական տիպի անցմանը։ Այսքանով ամփոփենք այսօրվա մեր բանախոսությունը, շնորհակալություն եւ հաջողություն մինչեւ մյուս հանդիպում։